Anche il Galaxy non esiste un modo senza il Poker Zen Boss e Rigoine. Detta das, Uvati, Insta Ume Yeri Bolon en Afrika Deviyatı Vur. Այսպես ասած կապույտ մազերը վտանգավոր են անապատճան համարվում։ Ուղղակի ինչ որ հերմեշտոցների խոսակցելու համար որոշեցի դերի փոխել մազերի զույգին։ Իսկ ինչ կասենք ձեր աշակերտների մասին։ Աշակերտների մասին ուրեմն նախ ասեմ որ շատ կարևոր երևաներ են, ընդհանրապես կարելի ասել ինչ չեն ճանաչում։ Իսկ առաջադիմության առումով նրանք երևի բոլոր օլիմպիադաների մասնակցել են եւ բոլորն են առաջին դերը գրավել։ Ընդհանրապես չեն ճանաչում, չեն մարտածում ինձ։ Well, I...